Երգչուհի Սոնա Շահգելդյանը իր նոր հարցազրույցում անդրադարձել է երգչուհի Շուշան Պետրոսյանի իրեն ուղղված մեղադրանքներին, մասնավորապես նշելով. «Ես շատ լավ եմ վերաբերվում, որովհետև շատ աստվածավախ մարդ եմ։ Ես չգիտեմ, թե ինչով է պայմանավորված, թե իրենց ինչ եմ արել, երևի խանգարում եմ շատ հարցերում և որպես լավագույն երգչուհի և մարդ, որովհետև PR-ի կարիք ունեն, ինձ են հիշում։ Ես ավելի եմ բարձրանում, ինձ չեն կարող պախարակել, պարապ մարդ չեմ ինչ-որ մեկից նստեմ խոսեմ։ Երևի պատվեր է եղել, որ այդպես խոսեն։ Չգիտեմ ինչով է պայմանավորված այդ նենգությունը, չարությունը, ամենակարևորը, որ իրենք իրենց սխալը հասկացել են, զանգել են ինձնից, ներողություն են խնդրել, հաղորդման ժամանակ էլ դա ասել են», ընդգծել էր Սոնան։ Հավելենք, որ ավելի վաղ սկանդալ էր տեղի ունեցել Սոնա Շահգելդյանի և Ավետ Բարսեղյանի միջև։ Հյուրերը խաղ էին խաղում, որում Արսեն Սաֆարյանը պետք է գուշակեր, թե ինքը ով է, այս դեպքում նա Սոնա Շահգելդյանն էր։ Արսեն Սաֆարյանը հարցերի միջոցով փորձում էր Ավետից պարզել, թե հայտնիներից ով է ինքը, իսկ Ավետ Բարսեղյանը բավական կտրուկ էր պատասխանում Սոնա Շահգելդյանի վերաբերյալ հարցերին, տեղ-տեղ նաև վիրավորական և հեգնական տոնով։ Հաղորդումից հետո Սոնա Շահգելդյանը ֆեյսբուքյան իր էջում մի քանի ստատուս է գրել, անուններ չնշելով, իսկ հաղորդումից կտրված մի տեսանյութի մեկնաբանություններում էլ պատասխանել Ավետին։ Երգչուհին մասնավորապես գրել էր. «Սոնան իրա մակարդակին չի հավասարվի երբեք ու մարդս մարդ լինի, Սոնան իրանից ավել կա, միշտ կլինի, ամոթ իրան, ուղղակի բան չկա ասելու, ծիծաղս գալիս ա, եթե էդքան աբիժնիկ էր, թող նկարս փոխեր, էդքան կար ու իմ անունս ու ես իրա նմանների համար շատ մեծ եմ, որ հասնի մեզ, ի տարբերություն իրա ես ինձնով եմ հասել ամեն բանի, չգիտեմ Ավետ խի ես էսքան վառված ինձնից, բայց ես քեզ էլի լավն եմ ցանկանում, բայց մեջիդ կեղտը հանի, մաքրի, ասում են, առողջությանը վնաս ա»։ Անդրադառնալով դստերը Լուսեին և նրա պահանջներին՝ Ավետը նշել էր. «Շատ վատ ա, որ հիմիկվա երեխեքը ամեն ինչ ունեն, ու դա ոչ այնքան կապված է սոցիալական դիրքի կամ ֆինանսի հետ, որքան շատություն կա, տարբերություն կա, ի տարբերություն մեր մանկության մի խաղալիքային։ Էսօրվա երեխեքը այդ առումով չգիտեմ որպես ինչ են մեծանալու, ու նրանց հնարամտությունը գուցե ուրիշ տեղ զարգանա։ Ես Լուսեին դաստիարակում եմ շատ իրարամերժ։ Մեկ-մեկ շատ նեղում եմ, հետո ասում եմ՝ էրեխեն ուզում ա լավ, ինչի չէ, ինչի ես դու քո մանկության խնդիրները տալիս ես էրեխուն, որովհետև իրենք ուրիշ սերունդ են, ուրիշ ձև են իրենց ազատությունը, իրենց հագուկապը։ Ես ու Անին երբեք էրեխուն չենք առնում բրենդային բաներ, ինքը շատ հասարակ, հանգիստ հագնվում ա, լավ բաներ ունի նվերներ ստացած, բայց ես մեկ-մեկ ցանկանում եմ, որ ինքը ուզի ու չունենա, որ մեջը զարգանա ինչ-որ բան, բայց հետո նորից կասեցնում ենք, դա դժվար պրոցես է, ինչպես երեխային դաստիարակես, շատ նուրբ է այդ սահմանը։ Հիմիկվա երեխեքը կստանան իրենց ուզածը, ես հանգիստ եմ, որ Լուսեն տափակ երեխա չի մեծանա, որովհետև իր արարչական միտքը զարգացած է։ Անիի հետ հակասություններ ունենում ենք երեխային մեծացնելու հարցում, ինքը շատ ավելի բարի է։ Երեխեքի լկստված վիճակը ես չեմ սիրում, հիմա Լուսեի հետ խոսում եմ շնորհակալ լինելու մասին, իսկ նենց կռվում ենք երկու տեքոր կնգա պես սաղ օրը, կռիվ, պաչ, գրկել, այդ վիճակների մեջ ենք, նստում ենք, խոսում էլ ենք, գոռոց էլ կա, նորմալ հայկական ընտանիք իր բոլոր վեճերով, իր բոլոր ձայնաբարձրացումներով, ինքն էլ տենց սենյակի դուռը շխկցնելով, բնականաբար այդ տեքստերով, որ փառք տուր Աստծուն, որ սենյակ ունես ու դուռը շխկցնում ես, հետո էլի պաչ-պուչ։ Գիշերները մեղավորության զգացում շատ եմ ունենում, քնած տեղը լիքը պաչում, գրկում եմ, որովհետև ինքը շատ նուրբ երեխա է, ու մեկ-մեկ բնականաբար այդ նապորից հասկանում եմ, որ երեխայի հոգեբանությունը շատ եմ խախտում, բայց ինքն էլ իմն ա խախտում, երկու անհատի բախումներ են։ Խոսելով կնոջ՝ Անիի հետ հարաբերությունների մասին՝ Ավետը նշել էր. «Խեղտոցներ եղել են սկզբնական փուլում, որ հեռախոսը չվերցնի, որովհետև Անիի մոտ էլ է աշխատանքին նվիրվելու գործընթացը շատ, պատերազմներ էլ են եղել, սպանություններ այդ առումով, պարզապես դրանք էլի շատ արագ դադարեցվել են իմ կողմից այդ գերճնշումը, որովհետև հասկացել եմ՝ մենք իրար հանդիպել ենք այն տարիքում, երբ արդեն կայացել ենք, ինքը աղջկա այն տեսակն է, որ սիրում է աշխատանքային գործունեության մեջ լինել, սկզբից ուզում էի, որ ինքը կուխնյայի աղջիկ լիներ», նշել էր Ավետը։ Սեղանն եմ, սիրով հրավիրում եմ ձեզ այս առաջիկա 30 րոպեներն անցկացնենք միասին։ Ժորգ Հոսակյանը եւ Վարս Չարենցն այսօր տաղանդների տաղավարում են, մարդիկ, ովքեր ձեզ հայտնի են ԵԳԸ-ից։ Մենք ունենք առիթ Վարս Չարենցին շնորհավորելու գեղեցիկ Դարձյալ «Սիրո մասին» կոչվող գրքի լույս աշխարհ գալու կապակցությամբ Մարկ Արենի հետ միասին եք ստեղծել։ Ժորժ ջան, բարի երեկո, Վարս ջան, բարի երեկո։ Ո՞նց եք։ Լավ։ Ամեն ինչ լավ է։ Կեցցեք։ Վարսից սկսենք, Ժորժ ջան, ասես մեզ սա ինչ գիրք է, ողջունում ենք բոլորիդ։ Դարձյալ «Սիրո մասին» գիրք է, գեղարվեստական գիրք է, Յանի եւ Ռուբեն Սևակի սիրո պատմությունը 1992 թվականից մինչև 15 թվական ժամանակահատվածը։ Շատ գեղեցիկ, կատարյալ սիրո պատմություն է։ Միասին եք գրելը, թե Միասին ենք գրել, մեծ աշխատանք եմ կատարել ես, բայց մտահղացումը եղել է Մարկ Արենին, չնայած մեծ աշխատանք եւս կատարել է Մարկ Արենը։ Մարկ Արենը։ Մտահղացում, այսինքն արի գրենք այսպիսի բան, հետո մանրուքներով հավաքվել եք, ոնց է լինում։ Այսպիսի բան, առաջարկը ստացել եմ Մարկ Արենից։ Մարկ Արենից։ Հա, հետո բանը, մեծ աշխատանք են կատարել պատմությունը մշակել, ուսումնասիրելով, մշակելով։ Դրվագներ ա եղել, որ իմ իրեն հետ չի եկել, հետո ես չեմ համաձայնվել, փոփոխությունները կատարել է հիմնականում Մարկ Արենը, աշխատանքը կատարել է։ Ինձ կասես, դա հեշտ պրոցես է, ես կխելագարվեմ, եթե երբ գրելիս կամ մի բան գրելիս, ինձ ինչ անգամ շատ կայացած մարդու հետ այդ շունչը զգալը, եսը կողք թողնել, հա։ Մեկ տարի ես եմ գրել, չգիտեմ որքան։ Համատեղ ենք աշխատել հիմնականում։ Ինքը հեշտ պրոցես է, թե մարդուց պահանջում է եսը մի քիչ այն կողմ դնի, լսի, մի քիչ ինքը բարդ պրոցես չի, Մարկ Արենի հետ աշխատելը շատ հեշտ է։ Հա։ Հա, ինքը շատ փոխզիջումների գնացող է, այսինքն երբեք չի եղել, որ իմ կարծիքը չհամապատասխանի նրա կարծիքին ու հա, խնդիրներ Հալածյուղի պես գնում, բայց դա հետաքրքիր չի, չէ։ Չէ, հետաքրքիր է, բայց եթե այնպես լիներ, որ ինքը իմ գրածը չհավաներ կամ ասեր, Հա, էլ չէր էլ ստեղ, չէր էլ ուզի։ Կամ ասեր սխալ է կամ դուր չկար, բնականաբար ես չէի շարունակի, ինքն էլ չէր համաձայնվի։ Շատ լավ։ Ժորժ ջան, քո կյանքում ինչ է տեղի ունեցել այս չտեսնվելու ընթացքին։ Իմ կյանքում համարյա ոչ մի բան, նույնն է, աշխատանքային է։ Այսինքն ինչ-որ բան տպվել է, չի տպվել, չի։ Համահեղինակային գրքերում եմ տպագրվել մի քանի, Տավուշ, հայրենի Տավուշ համահեղինակային գրքում, ընթացքում տպվել է մեր ԵԳՀ-ի գիրքը։ Սա վաճառքում է արդեն։ Ոտքեր գիրքը։ Թանաքն ունի ոտքերը, ես մենք ունեցել ենք, այո, անդրադարձ հանրային ռադիոյում։ Մի քանի գրքեր համահեղինակային, այդպես։ Գիրքը վաճառվում է, շատ պրիմիտիվ հարցեր եմ ուզում տալ, այսինքն գիրք այսօր վաճառվում է, նորմալ մարդիկ գնում են, առնում են եւ իրենց հետաքրքիր է։ Այդ շատ լավ է։ Բարեկամներ, անցնենք մեր արդեն բուն օրվան եւ լսենք ինչ գիր ունեն Ժորժ Օսակյանն ու Վարս։ Վարս ջան, ինձ մի հատ ասա, Վարս Չարենցը, դա էլ էր նորություն, թե ինձ է թվում, միշտ Վարս Չարենցը եղել անունը։ Չէ, Վարս Խաչատրյան։ Վարս Խաչատրյանը, հա։ Բայց գիրքը որոշեցի, որ պետք է լինի Վարս Արդեն Վարս Չարենցով գնաս, էլ չենք էլ հարցնում ինչու Չարենց, պարզ է, սիրելի բանաստեղծ է, մոտ ես։ Սիրելի ամուսին։ Սիրելի ամուսին է Չարենցը։ Ահա, նայ, ուրիշ տեղ եմ գնում։ Չարենցը Իրանում էլ խնդիրներ եղավ Չարենցի անունը վերցնելու։ Հետո հարթեցրեցինք։ Հարթեց։ Շատ լավ։ Ժորժ ջան, սկսենք քեզնից, լսենք տողդ։ Գյուղը։ Գյուղը լեռնային պարիսպներ ուներ, այգիներ կանաչ ու փոքրիկ տներ։ Հոսում էր գետը գյուղամեջն ընկած, գետի եզերքին ուռին էր տնկած։ Ուրախ էր գյուղը, հոգսը մի պահ էր։ Աշնանն իր ծառի շվաքը գահ էր, ամենքն իր արդար վաստակի տերն էր, իր ցանած արտի հասկի ընկերն էր։ Ամռանը գյուղը մեծ հյուրատուն էր, խարույկի բոցից կյանքը արթուն էր։ Ծառերի հովը սեղանատուն էր, կենաց ասողը մի իմաստուն էր։ Գլորվեց, գնացին ժամակարգերը, փոխվեց աշխարհքի բանն ու բարքերը։ Հին օրերն անցան, փոխվել է կյանքը։ Քչերն են տեսնում գյուղացու ջանքը, քչերն են գյուղի ճամփեքով գնում, քչերն են իրենց հին տանը մնում։ Գյուղի հովերում էլ երգող չկա, կենաց ասողին էլ լսող չկա։ Խոսեց այս մասին քեռի Մուշեղը։ Գիտեր նա կյանքի ուղիղն ու շեղը։ Խոսեց այս մասին, խմեց տխրագին, գնաց ջրելու իր կանաչ այգին։ Գյուղը լեռնային պարիսպներ ուներ, այգիներ կանաչ ու լքվող տներ։ Ժորժ ջան, շատ ցավոտ կողմ ես, չէ՞։ բոլորիս հարազատ, բայց դեռ լուծում չգտնվող, որ գյուղի լքումը շատ մեծ ցավ է։ Ցավ է։ Դրա լուծումը ո՞նց ես տեսնում, իսկ ինչ անի գյուղը, որ մնան, ի՞նչն է։ Թե խնդիրը միշտ լավ ապրելու հետևից լավ կյանքի, բայց գյուղում ով մնան, էլի, այդ հարցի պատասխանը ինքդ ո՞նց ես տեսնում, Ժորժ։ Չգիտեմ, հիմա քաղաքը պետք է այնպես անի, որ գյուղը ապրի, որովհետև գյուղը այնպես անում է, որ քաղաքը ապրի։ Իսկ հակառակ վեկտորը այդքան էլ Այդքան էլ լավ չի ակտիվ չի։ գործում։ Շնորհակալություն ես բանաստեղծության համար։ Շնորհակալ եմ։ Վարժ ջան, քեզ լսենք։ Ես սեր կբերեմ։ Քո արթնացումի շշուկը դառնամ երգեցիկ ձայնով։ Եվ քամու նման հովերս թողնեմ փարվեն ձեռքերիդ։ Իջնեմ ծանրացած կոպերդ շոյեմ արևի շողով և առավոտվա համբույրը լինեմ շիկնած այտերիդ։ Իբրև ոսկեբոց ես պատուհանից քունը տայրեցի, և գուրգուրանքս որպես սիրո խայտ վայելքդ եղավ։ Աննման փրճվանքս աչքերիդ անցան ծովի խառնեցի և արևաքամ մարմինս սիրո պճնանք ծառավ։ Քո տաք ձեռքերը պաղ քամիներից մարմինս զատեց։ Առավ հույզերս անսանձ որոտաց և դողդ եղավ։ Իմ այգաբացը քո մայրամուտի փեշերին փարվեց, մեր սիրախաղը վարագույրի պես երկնքից իջավ։ Ինչ հետաքրքիր, այլ խաղաղ տեղից ա Վարսը, չէ՞։ Սենց ուզում ես արդեն այն վիճակում ենք ապրում, որ անկախ մեզնից, չէ՞, բանաստեղծությունից ուզում ես ինքը քո ներվը, նյարդը, բորբոքը կիսի, բայց էս էլ ա շատ կարևոր տեղ ա, այս 100%-անոց ուրիշ ա տեղից ու այսենց մաքուր տալը, որ դա էլ ա թերապիայի մաս, որովհետև մենք էլ ենք այսենց գազազած տողից ուզում ենք մեր այսօրվա նյարդը զգանք։ Մերսի, Վարս ջան։ Ժոր։ Ինչեր է տեսել մեր տան հայելին։ Մեր տան հայելին ինչեր է տեսել։ Ինչեր է առել իր խոր գրկի մեջ։ Տեսել է անկեղծ ժպտացող մեկին, ով մնացել է տան հուշերի մեջ։ Ինչեր է տեսել մեր տան հայելին, թե լաց, թե ծիծաղ, թե մանուկ ու ծեր։ Տեսել է պապիս հոգսը ուսերին, տեսել է թոռին ժպտացող աչքեր։ Անգամ փակվել է մեր տան հայելին, սավանով նրան լույսից են զրկել։ Գուցե լսել է այս ծեր հայելին, երբ հրաժեշտի խոսքեր են հնչել։ Տեսել է դեմքեր, որ վերջին պահին կարգի են բերվել մեկնումից առաջ։ Գուցե ինքն էլ է կարոտել մեկին ու քաշել անձայն կարոտի հառաչ։ Ինչեր է տեսել մեր տան հայելին, ու այսքան տարի, ու այսքան երկար։ Տեսել է պապիս և սերունդներին, կարոտել նրան, ով արդեն չկար։ Ինչեր է տեսել մեր տան հայելին, շատ պոեզիա երգային, շատ։ Այդ հայելու մեջ այսօր որ նայում ես, Ժորժ ջան, դու ինչ ես տեսնում, դու ինչ ես պահանջում այսօրվա հայելուց։ Մեջ, չգիտեմ լավ է թե վատ, բայց ավելի շատ տեսնում եմ ինձ փոքր տարիքում։ Շուշուտ ես գնում, հա, այդ հիշողությունը ուզում էի հասկանալ։ Հիշողություններ շուշուտ են գնում։ Երկար ժամանակ անցկացնում ես։ Ինքը լավ, կոնստրուկտիվ ու լավ տեղ ա քեզ համար գնալը։ Այդպես ասեմ, աշխատանքային պրոցեսի ժամանակ անգամ մտքերով գնում եմ, գնում այդ հին հիշողությունների։ Ինձ կհիշեցնես որտեղ ես ապրել։ Ես ապրել եմ Տավուշի մարզի Բերդ քաղաքում։ Հույս ունեմ շատ շուտով էլի վերադառնալու եմ ու ապրեմ Տավուշի մարզում։ Այսինքն 24 ժամվա ընթացքում շատ ես գնում։ Շատ շատ եմ գնում։ Հայերեն շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ ներկայացում էր հայերեն, շատ։ Վարս ջան, քեզ Իմ լսենք։ դեմքի վրա կիրակնալույսի խաղաղությունը և շուրթերիս մեջ խոնարհումներ են կրակի կարմիր։ Կապույտից իջնող մարմինս վերջի արարչություն է ու ես հոգնության վերջին պատառն եմ երկնքից երկիր։ Ու ես իջնում եմ օդի մխանքով դառնում իրիկուն և այս աշխարհի թախիծը շնչում բոլորի նման։ Եվ ես ամենքի սիրտը չիմացող մայրամուտ թաքուն ուխտավորվում եմ մեղքաթող լինել հանուն հարության։ Բայց տես աչքերս մուրում են ուրախ մի գլխապտույտ, որտեղ սատանան համառող քիմքիս հրճվանք կսնի ու իմ ցնորքը մութ գիշերի պատերին քսվող մեղանչության մեջ վերջին քաոսի հուշով կծխի։ Շարունակենք, Ժորժ ջան։ Սուրճը դառը։ Ինչ որ կես գավաթ դառնություն սև ջրի մտքեր է բերում քաղցրու սիրալի։ Եվ ինչպես չսիրել դառնահամը նրա։ Եվ աշխարհն այս կլոր մարդկանց գլխի պես գուցե մի օր սկսի մտածել, ովքեր են դեմքիս տներ նկարել ու քառակուսի սենյակների մեջ անկյուն են փնտրում տեղավորվելու։ Ու կարոտում է գուցե դեմքերին մեր կլոր աշխարհն այս խելառ։ Ինչպես այսօր ես կարոտել եմ քեզ, իմ կես, կարոտել եմ առավել քան երբևէ։ Ինչպես երեկ դու բառերովդ ազդու պատմեցիր, խոսեցիր այդ մասին։ Դե ինչ, սիրելիս, սա կյանքն է ու մենք թաքնվել նրանից չգիտենք։ Այս կլոր երեսին ես գտա իմ կեսին ու կարոտի հասցեն իմ փնտրած։ Այն բերում է ձեր տուն, սենյակի մի անկյուն, որտեղ դու հեքիաթ ես հորինում։ Շնորհակալություն։ Վարս, եթե Ժորը հիմնականում շուշուտ է գնում անցյալ, դու որտեղ ես, ներկայում ես, ապագա ես գնում, թե Ապագա չեմ գնում։ Հա, քո գնացքը ուր է ավելի շատ տանում քեզ։ Հա։ Անցյալ գնում է բնականաբար։